Բարեկամս, Աստված սպասում է քո որոշմանը։ Երեմիա 15:19-ում գրված է. «Սրա համար այսպես է ասում Տերը. եթե դարձի գաս, ես քեզ հետ կբերեմ, իմ առաջին կկանգնեցնեմ»։ Որդյակ, ապրիր Աստծո խոսքով, քանզի նրա իմաստությունը անսահման է։ Աստված տեսնում է քո արարքները, եւ եթե հանես պատվականը անարգիցը, իմ բերանի պես կլինես։ Նրանք կդառնան դեպի քեզ, եւ դու դեպի նրանց չես դառնա։ Աստված փոխելու է քո կյանքը։ Նա վերակառուցելու է այն, ինչ կոտրված է։ Դու կոչված ես Աստծո կողմից։ Եկեք տեսնենք վկայությունը։ Ամբողջ մարմնով արթրոզ ունեմ, ավելի քան 20 տարի։ Նախկինում ինչպե՞ս էիք քայլում։ Դժվար էր, մեծ ցավերով, իսկական փորձություն էր։ Արի այստեղ, եղբայր։ Ցույց տվեք, ինչպես էիք քայլում նախկինում։ Բայց այժմ այլևս ոչ մի ցավ։ Քայլեք ազատ, վստահ եւ հաղթական։ Բարեկամներս, տեսեք փոփոխությունը։ Փառք Աստծուն։ Աղոթենք։ Հայր, ես հանդիմանում եմ ու հրամայում չարին, որ դուրս գա այս մարդու կյանքից Հիսուսի անունով։ Բարձրացրեք ձեր ձեռքերը եւ ասեք. «Շնորհակալ եմ քեզ, Տեր Աստված»։